Բարի օր, աշխարհասփյուռ, բայց արդեն եւ կարելի է ասել իսկական մեր հայ եղբայր քույրերի։ Բարի օր, Հայաստանի հայություն, էլի իսկական հայ։ Արդեն սկսել եմ զարմանալը, նայելով, կարդալով մեկնաբանություններ իմ նախանցած, ոչ երեկ, այլ անցած օրվա տեսանյութի տակ, ընթերցելով մեկնաբանությունները, ինչքան աբսուրդի նմանվում, սկսում եմ զարմանալ, ասում եմ, էս տեսակ ժողովուրդը, էս տեսակ մարդիկ, արա սրանք պետականություն ունենալու իրավունք ունեն, այդ մարդկանց է վերաբերվում։ Այդ մարդկանց մոտ ստրուկի մտածելակերպ է, եթիմի, եթիմ է, որ թուրքերը վերցնում էին, գերի էին վերցնում, երեխեքին էլ տանում էին պատանդ, էլի տանում էին օգտագործում։ Եսիր, եսիր են ասում։ Հիմա ինչու եմ տենց կարծում, այնքան ավանակատիպի մատորով բանով մարդիկ կան։ Լսում են, հայերեն խոսում եմ, էլի, լսում են իմ խոսքերը, լսում են, որ եւ Քոչարյանին եմ քննադատում, եւ Փաշինյանին, ու սենց գրում են, երկու ֆրոնտում ես խաղում, էլ ինչ են ասել, հա, երկու լարի վրա ես խաղում։ Արա, այսքան տարի ես ձեզ ասում եմ, ես քաղաքական ուժ չեմ ներկայացնում։ Ոնց կարամ ես մեկ կամ երկու կամ երկուսից ավել ուժ ներկայացնեմ կամ երկու մի քանի ուժի էլ համար էլ աշխատեմ։ Արա, ես չեմ աշխատում, լավ չեք դուք։ Վա, հանգիստ չեք թողնելու, արա, կյանքս ապրեմ։ Այն ֆուտբոլի մեկնաբանը, որ ֆուտբոլը մեկնաբանում է, մտնում է ֆուտբոլի մեջ խաղում, արա, դատարկ եք դուք, տիկնայք եւ պարոնայք։ Այդ վատ մեկնաբանություն գրողներին եմ ասում։ Պարզ է, որ իմ միտքը կարող է չկիսեն մարդիկ, բայց իրանց պահեն կոռեկտ, գրեն մեկնաբանություն, համաձայն եմ կամ համաձայն չեմ, իրանց կարծիքը արտահայտեն, հակափաստարկներ բերեն, չկար է մի հատ հակափաստարկ։ Մեկը չկար ասի, որ խաբում ես, Նիկոլ Փաշինյանը ինչպես խոստացել է, նախկիններին դատելու եմ, մուկն ու ձուկը չի պլստալու։ Գևորգ, դու խաբում ես, Փաշինյանը իր խոստումները կատարել է, այն ասա նստած են բանտերում, սկի էլ խորոված չեն ուտում, գրեչկա են ուտում, ոսպու բրինձ են ուտում։ Ախի չեք այտենց արգումենտ բերում, ասեք, Գևորգ, խաբում ես, ստում ես։ Որ տենում եք արգումենտ չկա, որ տենում եք ճշմարտությունն է, վատ եք զգում ու սկսում եք վիրավորել, հը։ Ճիշտ է ասել, որ մն անունն էլ չեմ ուզում տամ, որովհետև ափսոս, ափսոս։ Իսկապես սրտխառնոց առաջացավ դրան, որ հիշեցի։ Թուրքիայա, որտեղ է վեր ընկած մի հատ բլոգեր կա, մի ժամանակ Քոչարյանին էր հաճոյանում, Նիկոլին դավաճան ասում, հիմա էլ ինչ որ Փաշինյանին է պաշտպանում, Քոչարյանին դավաճան ասում, սենց բաներ է, սենց բաներով զբաղվող բլոգերը, ատելություն քարոզող հայի հայի նկատմամբ։ Ոսկի թիրախավորված ինձ էլ է կպնում։ Ես իր անունն էլ չեմ տալիս, չեմ էլ ուզում թիրախավորեմ իրան, բայց իմացողը իմացավ, ովքեր որ եկել են գրեն, ճիշտ էր ասել տվյալ անունը, էլի, որ դու Ռոբերտ Քոչարյանի համար ես աշխատում։ Եթե դուք իր մակարդակի մարդ եք, իմ հետևորդների շարքում կամ ինձ պատպիսկա եք եղել, ինչ անեք։ Դուք չեք նկատում, որ ստե կա մտածողության, ստե կա պահելաձևի, դաստիարակության, ընդհանրապես գաղափարի տարբերություն լիքը։ Ես ուր, էնի ուր։ Դու եթե իրան լսում ես, դու ոնց կարաս իմ հայերեն խոսքեր կհասկանաս։ Արա, այդ փչացած այդ ոչնչությունը է մեկը, որ էլի հային է պառակտում, երբ որ պարապ ա մնում, ասում է, ինչ ասեմ, որ ինձ լսեն, հա, Ղարաբաղցի հայաստանցի, давай Ղարաբաղցի հայաստանցի թեման միացնեմ, սկսեմ խոսալը, Ղարաբաղցիներ, դու գետ սենց պահեք, նենց պահենք Ղարաբաղը, դե սա էն ա, սկսում են էլ, դե ախր գիտեմ, որ գոգոշները մը բան չկա, չեն կարա վերլուծություններ անեն, չեն կարա քաղաքական մեկնաբանություն տան, գոնե բաժանումներ անենք, պառակտում անենք, թիրախավորենք ժողովուրդների։ Մեկը ամեն տեսակ մարդ կա եւ մեր այդ խոսքերին էլ կհետևեն։ Ուղղակի համ ցավ եմ ապրում, համ էլ թեթևացնում եմ իմ 20 հոգի բլոկ եմ արել, մի 30-40 հոգի ընկերների շարքից եմ ջնջել։ Մի ներկայացեք որպես աստվածասեր մարդ, հավատացյալ մարդ, Գևորգ ջան, ցավդ տանեմ, Գևորգ, դու լավ տղա ես, 3-4 տարի Գևորգ, դու լավ տղա ես, ցավդ տանեմ, լսեցին մեկ լոկ քննադատություն Փաշինյանին, Ա, քո դեմքն էլ պարզվեց։ Այ ընկերներ ջան, ես ես չեմ խաբում ոչ մի բան։ Այդ թվում այն չեմ խաբել, որ ես չկամ այդ ուժի մեջ։ Ձեր մոտ երևի տպավորություն ա, չէ, Գևորգը սենց ա, ասում թաքցնի։ Չի ուզում բոլորը իմանան, բայց դե հո մենք գիտենք, Գևորգը մեր Փաշինյանի թիմի մեջ ա, թաքուն, էն անդե պահկված, փափուկ տեղ նստած, սենյակում իրան ֆինանսավորում է, խոսում ա։ Մեկ էլ տեսնում ենք քննադատություն, ասում են, չէ, աշկիս Փաշինյանը բանը իրանց թիմից դուրս ա գցել, Քոչարյանն ա սրան լավ փողեր ա տալիս, դրա համար խոսում ա։ Արա դուք լավ էլի, լավ իրավունք ունեք ենթադրելու, մտածելու, կասկածելու, բայց կոնե էլի տրամաբանություն պետք ա պարունակի, ախր չեմ էլ նեղանում, իսկապես բլոգերները, լրագրողները հիմնականում մի մեծ մասը ծախված են եւ թե քննադատությունը, թե գովասանքները փողով են անում։ Իմ մոտ ոչ քննադատությունը, ոչ գովասանքները։ Գովասանք չկա, բայց դե կա դրական, ես պոզիտիվ մարդ եմ, ընդհանուր Փաշինյանի կատարած պոզիտիվ քայլերին էլ եմ անդրադառնում։ Այդ ժամանակ այ ցավը տանեմ, Գևորգ, վայ, դու ես ինչ լավն ես, վայ, Աստված պահի ընտանիքդ, վայ, քեզ սենց, նենց, հետո այդ նույն ընտանիքի առաջ այդ ոչնչությունները, որ իբր թե սրտանց լավ խոսքեր են ասել, ինչ չեն է ասել, Փաշինյանի կատարած գործին օրինակ որ դրական կամ Փաշինյանի ուղղությամբ շառ են արել, ես ասել եմ շառ մի արեք, Փաշինյանը չի այդ մի բանի մեղավորը կամ պատասխանատուն, գրում են ընտանիքի Աստված պահի, նույն ընտանիքիս առաջ նորից անեծք, հայհոյանք կամ վատ բաներ։ Այդ ճղճի մեկ դուք արա, մի գրեք ինձ, ապրես դու ցավը տանեմ, որ վաղն էլ գրեմ, գրեք թաղեմ քեզ։ Ընդհանրապես ինձ մի օրհնեք, եթե դուք ինքներդ հարցա օրհնված եք, թե ձեր ուղեղը լցված է քաղաքականությամբ ու իմ քաղաքական քննադատությանը կարող վաղը մյուս օրը նորից այդպես պատասխանեք։ Պատրաստ եղեք քննադատության, ես ոչ մի ուժում չկամ։ Ես ձեզ չեմ խաբում, աչքերս բաց ասում եմ, ես ոչ մի ուժում չկամ ու ցանկություն էլ չունեմ։ Հայերեն բացատրում եմ։ Թարգմանիչը, որ արտասահմանյան ֆիլմը թարգմանում է հայերեն, որ դու լսես, հասկանաս։ Ինքը այդ ֆիլմում խաղում է, դերերի մեջ կա, ոչ։ Ինքը խոսում է։ Ֆուտբոլի մեկնաբանը, որ մեկնաբանում է ֆուտբոլը, բան արեց, ֆուտբոլիստը փոխանցում կատարեց, գոլ խփեց, վարատարը պահեց։ Ինքը այդ խաղի մեջ խաղում է, ոչ, մեկնաբանում է։ Հիմա ինչ եք ինձ արա տանում մտցնում այդ խաղի մեջ։ Ես չկամ այդ խաղի մեջ։ Ես խաղը մեկնաբանում եմ, քաղաքական բլոգեր։ Հասկանում եք, հայերեն կրկնում եմ, քաղաքական բլոգեր, այսինքն քաղաքական իրադարձությունների մասին տալ կարծիք։ Նույն երևույթն է նախկինում 30-40 տարի առաջ այդ նույն պրոցեսը կատարվում էր քաղաքացիական ակտիվ գործողություններում, հրապարակներում, փողոցներ փակելով, ինչը նաև վերջերս էլ ա եղել։ Հիմա էլ ա կատարվում, բայց հիմնականում ես նախընտրում եմ ոչ թե քաղաքական ակցիաներ անեմ կամ իմ բողոքս ներկայացնեմ փողոցներ փակելով, այլ իմ բողոքը ներկայացնում եմ Facebook-ով, TikTok-ով, համացանցով։ Այդ դժվար է ձեր համար։ Ես քննադատությունը որ հնչեցնում եմ, դուք հակափաստարկ բերեք, ասեք խաբում ես, կամ ասեք ճիշտ ես ասում, կամ ասեք Գևորգ, միգուցե չասեիր, լավ, ճիշտ ես ասում, բայց չասեիր։ Արա դրանց ասում, ահա, մենք տենց էլ գիտեինք, ոմն փչացած մի հատ փալասկա, չգիտեմ որտեղ շպրտված բլոգեր իրան դրած անունը։ Հա, ասում ա, ինի ասել ա Քոչարյանի մարդն ա։ Հա լավ, ասել ա Քոչարյանի մարդն ա։ Փաստեր օրա։ Հա, նկարս դրել ա մեկ այլ բլոգերի նման։ Вот вам это факт։ Արա նկարը ինչ ա որ չկարենամ սկրինշոտ անեմ, քո նկարը է մեկի, սաղի նկարը կարամ սկրինշոտ անեմ, սենց տանեմ 20 դրամա, 50 դրամա, որ տպում են էլի, այդ քսերակոպիաները, չգիտեմ։ Տանեմ ասեմ, էս նկարը հանեք, ինձ տվեք էլի։ Նկարը հանեմ, բերեմ 50 դրամա ընդամենը, մեծ ծախս չի։ Բերեմ սենց ցույց տամ, ասեմ, вот смотрите, չեմ ուզում ձեր վրա օրինակ բերեմ, հարգելի ընկերներ։ Ուրեմն ասեմ, ինձանից շատ բան են խոսում, ես էլ եմ լսում, զարմանում եմ, ասում, իսկապես էս տղեն սենց բաներ ա անում, համ Քոչարյանից ա օգտվում, համ Փաշինյանից ու գլուխ չեմ պոկել այսքան ժամանակ։ Պատկերացնում եք դու Քոչարյանի համար ես աշխատեմ ու թռնեմ նորից Փաշինյանի թիմը, սկսեմ Քոչարյանի դեմ խոսել, իմ գլուխը կարող պոկի։ Դրա համար ես ոչ եմ մի թիմում եմ, ոչ եմ մյուս թիմում եմ, ընդհանրապես ես իմ ժողովրդի, հայ ժողովրդի գիտակից զանգվածն երևի գիտակցել ա, հասկացել ա։ Ես դեմ եմ կուսակցություններին, այդ որտեվ ինքը բաժանում ա, ինքը պառակտում ա ազգը, կուսակցությունները այսքան չպետք ա լինի։ Ես էլ նույնիսկ եթե նոր կուսակցությունները, որ հայտ են ներկայացրել մտնեն խորհրդարան, ողջունում եմ, ինչի համար, ես չեմ մտնի իրանց մեջ, չեմ ուզում մտնել, առաջարկներ եղել ա, անկեղծ ասած, չեմ մտել, որովհետև ասել եմ, ինձ ժողովուրդը ճանաչում է որպես անկախ բլոգեր, եւ արդարության կողմնակից։ Եթե ես դառնամ կուսակցության անդամ, պետք է սեփական կուսակցությանս չկպնեմ, սեփական կուսակցությանս սխալների մասին չխոսամ, եւ ընդհանրապես ձգտում էլ չունեմ էլի կուսակցության մեջ մտնել, ընկերներ ջան։ Հիմա եթե ես ձգտում չունեմ կուսակցության մեջ մտնեմ, բայց ողջունում եմ, որ նոր ուժեր են մտնում, որ մտնեն, էլի ոչ թե մտնում են, կցանկանայի, որ նոր ուժեր մտնեն խորհրդարան, էլի ինչ, էլի ասելու եք հիմա երրորդ լարի վրա ես խաղում, իրեք ֆրոնտում ես կռվում։ Արա ինչ ֆրոնտ։ Ես ոնց կարամ հայի դեմ կռվեմ։ Ընդամենս ասեցի, ինչպես Քոչարյանի աջակից նա, կրկնում եմ խոսքերս։ Կարող է մի քիչ լավ չեք հասկացել, կարող է մի քիչ էնի զրույց ա եղել TikTok-յան լայվի ժամանակ։ Ուրեմն այսպես ասեմ, ես համեմատություն եմ դրել Ռոբերտ Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի կառավարման շրջանում ինչ որ գործողության մասով։ Համեմատել եմ Ռոբերտ Քոչարյանի ժամանակների քաղաքական սպանությունները, պարլամենտի, գիտեք, կոտորածը, մարտի 1-ի սպանությունները, համեմատել եմ, որ ինչպես Ռոբերտ Քոչարյանի աջակիցն այդ դեպքերը աչք փակում, ասում է, մեր պարոն հարգելի Ռոբերտ Քոչարյանը հանուն պետականության պաշտպանության, հանուն Հայաստանի փրկության եւ ինչպես նաեւ Արցախի մնալուն, նա ճարահատյալ գնացել է այդ քայլերին։ Այդտենց էր պետք աներ։ Ես լսել եմ դա Ռոբերտ Քոչարյանի աջակցից։ Ասում է, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ այդ որ պարլամենտը կոտորին, ինքը եթե էդի չաներ, Հայաստանը չէր կարենա փրկեր։ Ու իրա կարծիքով, որ Հայաստանը ձգվել է մինչև 2020 թիվը, օրինակ 26 թիվը, դա Ռոբերտ Քոչարյանի շնորհքն է, որ կոտորել է, ու պարլամենտը կոտորել են, փրկվել է Հայաստանը։ Ասում եմ, նույն ձևը էլ Ռոբերտ Քոչարյանի, չի բանը, Նիկոլ Փաշինյանի աջակիցն է ասում, եթե այդ պատերազմը չլիներ, Հայաստանը չէր փրկվի։ Ասում են էլի Նիկոլ Փաշինյանի աջակից։ Ես հիմա ասում եմ, ինչքան դուք եք մեղադրում Ռոբերտ Քոչարյանին եւ վիրավորում եք Ռոբերտ Քոչարյանի աջակցին, նույն ձև էլ Ռոբերտ Քոչարյանի աջակիցը մեղադրում է ձեզ եւ ձեզ է վիրավորում։ Ասում է Նիկոլը հողատու է, կապիտուլյանտ է, դավաճան է, իր օրոք այսքան զոհ եղավ։ Հիմա ես մեկնաբանում եմ եւ նմանեցնում եմ, որ դուք հասկանաք ու հաշտվեք, հայությունը իրար հետ հաշտվի, որ Ռոբերտ Քոչարյանի աջակիցն էլ է հայ, Նիկոլ Փաշինյանի աջակիցն էլ է հայ։ Ես հայ եմ, ես ոչ աջակցում եմ Նիկոլ Փաշինյանին, ոչ դեմ եմ Նիկոլ Փաշինյանին, ոչ աջակցում եմ Ռոբերտ Քոչարյանին, ոչ դեմ եմ Ռոբերտ Քոչարյանին։ Գնացեք դուք ում ուզում եք ընտրեք, ձևավորեք իշխանություն, ինչ իշխանություն էլ ձևավորվի, դուք արժանի եք լինելու բոլորդ այդ իշխանությանը։ Բա որ ասում եմ, նայում եմ ձեր մեկնաբանություններին, նայում եմ ձեր պահվածքին, ու ասում եմ, էս տեսակ ժողովուրդը ոնց պետություն ունի, էլի, զարմանալու բան։ Հավանաբար մեր մեջի տաղանդավոր մարդիկ էլ չնայած քիչ են, բայց այնքան տաղանդավոր են, որ կարողանում են պետությունը, պետականություն պահպանել, պաշտպանել։ Արա, այդ ինչ ձևի մարդ եք դուք, այդ ինչ եք կերել, այդ ինչ ճանճակծել ձեզ թունավոր։ Այսինքն դուք իմ միտքը որ չեք կիսում, իրավունք ունեք վիրավորելու, կամ ինձ, հա լավ, ասում եք, սրա մարդն է, նրա մարդն է։ Հա, ես հասկանում եմ, ձեր շրջապատում կան այդպիսի մարդիկ, որ սրա մարդն են կամ նրա մարդն են։ Բայց ես ձեր շրջապատի մարդ չեմ, դուք ինչ գիտեք, ես մարդ, ինչ որ մեկի մարդն եմ, թե չէ։ Դուք իմ հետ անձնապես շփվում եք, էնա մի հոգի օրինակ միացել է, ինձ անձնապես ճանաչում է, Միշա Պետրոսյան, անձնապես ճանաչում է։ Հիմա ինքը կարա ինձ ասի Գևորգը ում մարդն է։ Հարցնենք, ինքը կասի Գևորգ ինչ որ մեկի մարդն է։ Ու էլի մարդիկ կան, ես բան չեմ տենում աչքից դեմը ով է հայտնվել։ Ով որ ինձ անձնապես ճանաչում է, չի կարա տենց զրույց անի։ Ամոթ կանի ինքը իմ երեսին կանգնի, ասի դու ինչ որ մեկի մարդն ես։ Բայց այդ հեռակայից ճանաչողները, որ ինձ տենց բաներ եք գրում, ինչ ուզում եք ասեցեք, գիտեք, տենց հա որ ծանր չեմ տանում, արդեն հարմարվել եմ, որ 1000 մարդ, 1000 կարծիք, ձեր կարծիքն էլ չի փոխում իմ գործունեությունը եւ չի փոխում իմ բնավորությունը եւ չի փոխելու իմ գործունեությունը, ինչ որ կատարել եմ այսքան ժամանակ։ Առաջ հա ճիշտն ասած նեղվում էի, խի են ինձ սենց ասում, էս ինչ արի որ սենց ասին, հիմա ինչ ուզում եք ասեք, գրողին թե չասեք։ Դրա համար օրինակ գրել են Գևորգ, տենց հետևորդ ես կորցնում։ Դուք մտածում եք ես հետևորդների քանակի վրա ինչ որ բան եմ անում։ Ես այսքան ժամանակ սկանդալային բաներ տենց ստից մտից կինո մինո ստեղծել եմ, որ ինձ հետևեն, ինձ պատպիսկա անեն։ Ում հետաքրքիր է, թող պատպիսկա անի, ում հետաքրքիր չի, թող ատպիսկա լինի։ Ես ոչ մեկին ոչ քաշել եմ բերել, ոչ էլ բրդում եմ, ասում հելեք։ Ուղղակի ընկերների շարքը, այ ովքեր ինձ վիրավորական բառ գրել են, նայել եմ, տեսեմ ընկերների շարք, կամ ինչ որ մեկը ինձ վիրավորել է, տենում եմ լայք են դրել այդ վիրավորողին, իմ ընկերների շարքում կամ ինձ 15-20 հոգի կար էլի։ Հերթով ժամանակս չեմ էլ խնայել, նստել եմ ջնջել, ջնջել։ Այսուհետ որ դուք տեսնեք ձեր ընկերների շարքում, դուք իմ ընկերների շարքում չկաք, չզարմանաք, դուք տեսել եմ ինչպես եք լայքել ինձ վիրավորանք գրողի մեկնաբանությունը։ Դրա համար էլ ջնջել եմ։ Հետո չհարցնեք, Գևորգ ջան, բա ես խի մեզ ընկերների շարքից ջնջեցի։ Հիմիկվանից ստուգեք, ստուգեք։ Դե բլոկվածները պարզ ա չեն տեսնի, որ իրանց բլոկել եմ, չեն կարա ինձ գրեն, որ խի ես բլոկել, պարզ ա ուրիշ էջով կարող ա գրեն խի ես բլոկել, անիմաստ ա, թող չգրեն, որովհետև ում ես դռները փակում եմ իրանց դեմը, չեմ բացում նորից, որովհետև եղել ա, ես արդեն կյանքի փորձ ունեմ, մարդիկ այ տենց օրհնել են, Աստված պահի ընտանիքդ, ով որ քեզ ուրանա, զույգաչով թող կուրանա, մեկ էլ տեսել էլի մտել ա վիրավորան գրել, թե ինչ ա իշխանությանը քննադատել եմ։ Ընկերներ ջան, քաղաքական գործունեությանը քննադատելը դա միայն ու միայն առողջացման համար ա իմ կողմից միտված։ Ես չունեմ նպատակ ոչ իշխանությանը, ոչ էլ նախկին իշխանությանը քննադատեմ իրանց ընտանիքի անդամներին վատ դրության մեջ դնելու կամ հենց իրանց փորձելու ծաղրել կամ ուրիշ վատ բան, ոչ մի նեգատիվ բան չի պարունակում իմ քննադատությունը։ Իմ քննադատությունը կամ մեկնաբանությունները զուտ առողջացման համար ա միտված։ Նիկոլ Փաշինյանը անձ ա, մարդ ա, իրավունք ունի սխալվելու, մենք էլ ունենք իրավունք սխալվելու, բայց ես մեկնաբանում եմ տվյալ այդ գործողությունը, որը համարում եմ սխալ, որը համարում եմ, որ չպետք ա տենց լինի, որ համարում եմ, որ մանիպուլյացիա է անում։ Դե հիմա ով չի անում։ Մանիպուլյացիա որ մի քաղաքական գործիչ չի անում իր կողքին ընտրազանգված կուտակելու համար։ Ես չեմ դնում, ես չեմ ասել Նիկոլն ու Քոչարյանը նույն մարդն են, իսկ Նիկոլ Փաշինյանի հալալ ախպերը չի Նիկոլ Փաշինյանի նման, ոնց կա Ռոբերտ, բայց կա երևույթներ, կա գործողություններ պետական մասշտաբի, որ տեղի ա ունեցել, որը կարելի է համեմատած նմանություններ գտած, տարբերություններ եւս գտած։ Ընկերներ ջան, հիմա տեսեք, Նիկոլին ասում են դու 5000 հոգու գլուխ կերար, հարցը թիվը չի, ասում են մեր հայ զինվորների գլուխը դու կերար։ Ես համաձայն չեմ այդ մտքի հետ։ Նիկոլ Փաշինյանը հո չի դրել գնդակահարել զինվորներին։ Ադրբեջանը հարձակվել է, իրավական մի փաստաթուղթ ձեռը, որ Ղարաբաղը Ալմա-Աթայի հռչակագրից հետո իրա կազմում պետք է լիներ, կամ թեկուզ 1921 թվին ԽՍՀՄ ճանաչել է Ադրբեջանի կազմում, այդ տարածքը իրավունք չունի իմ տարածքի ամբողջականությունը խախտի ու պետություն ստեղծի։ Այդ իրավունքների հիման վրա հարձակվել է, պատերազմ ա տեղի ունեցել, զոհեր ենք ունեցել մենք էլ, իրանք էլ, արդյունքում հաղթել են ադրբեջանցիները այդ պատերազմը։ Հիմա ասես Նիկոլը տարել է 5000 հոգու գլուխ կերել, ժողովուրդ ջան, դե հիմա չհարձակվեր Ադրբեջան, բախի չեք Ադրբեջանին քննադատում։ Ես սենց եմ մտածում։ Հետո Ռոբերտ Քոչարյանի օրոք տեղի է ունեցել հանցագործություն, քաղաքական սպանություններ։ Այստեղ ավելի շատ հա քննադատություն կարելի է հնչեցրած Ռոբերտ Քոչարյանը, որովհետև տեղի է ունեցել Հայաստանի սահմանների ներսում, այսինքն Հայաստանի պետական իրավական համակարգերի վերահսկողության ներքո, ԱԱԾ-ի, ներքին գործերի նախարարության եւ մնացած այլ ուժայինների ներքո։ Այս մասով կարելի է ավելի շատ քննադատած Ռոբերտ Քոչարյան, բայց երկու դեպքում էլ ասում եմ, ոչ Նիկոլն է զենք պահել զինվորի գլխին սպանել, ոչ Ռոբերտ Քոչարյանը անձնապես։ Այնքան լավ է բաց վիդեոյում տեսել եք, Նայիրի Հունանյանն է մտել պարլամենտը գնդակահարել։ Դե հիմա Նիկոլ Փաշինյանի ձեռից ով է բռնում։ Իր կառավարման շրջանում 8 տարի է։ Չի բացահայտվել Նայիրի Հունանյանին ով է հրահանգել։ Ռոբերտ Քոչարյանն է հրահանգել։ Ես չեմ կարող ասեմ Ռոբերտ Քոչարյանն է արդեն հրահանգել։ Կարող ես ձերբակալվեմ։ Բռնի Ռոբերտ Քոչարյանից դատի տա ու նույն Նիկոլ Փաշինյանի կառավարության ժամանակաշրջանում ինձ բռնեն նստցնեն։ Չի եղել տենց դեպք։ Իսկ չեն նստցրել։ Ում օրոք էր։ Նիկոլ Փաշինյանի կառավարման օրոք։ Ինձ տնային կալանք տվեցին, այդքան նստեցրին։ Իմ իրավունքները հետո ինչ որ մի հատ մարդ ասեց, պետքա Գևորգի իրավունքներն է պաշտպանվի։ Մարդու իրավունքների պաշտպանություն եմ գնացել, այդ մասին խոսացել։ Ձևական զրույցներ բանես, պետքա էս ինչ բանը սենց անենք, այն ինչ բանը նենց գրենք։ Ասենք ես իմ իրավունքները ոտնահարած եմ զգում։ Դուք կարող եք նախաձեռնեք մի բան, որ ես քաղաքացիս ոտնահարված չզգամ։ Всё։ Հարցը այն է, որ 2023 թվին ես Երևանում մինչև 26 թիվը լիքը իրավական հարցերում առնչվել եմ ու լիքը իրավական հարցերում մինչև օրս տուժված եմ համարվում։ Տուժված եմ ավտոյի գողության մասով, տուժված եմ իմ վրա ընտանիքիս իմ սպառնալիքներ ու վիրավորանք, հայհոյանքներ դրա համար դիմել եմ, չեն բան արել, բացահայտել։ Տուժված եմ խարդախը գումար ինձանից վերցրել տուն կառուցելու նպատակով խաբել, հիմա ազատության մեջ է։ Սա Նիկոլ Փաշինյանի կառավարության օրոք է։ Եթե Ռոբերտ Քոչարյանի ժամանակ խարդախները վխտում էին, ու մինչև օրս Նիկոլ Փաշինյանի օրոք խարդախները վխտում են, ես իրավունք չունեմ համեմատություն անցկացնել այդ երևույթը, ասեմ, ինչպես Ռոբերտի ժամանակ էր վխտում, հիմա էլ Նիկոլի ժամանակ է վխտում։ Ունեք արգումենտ, կարաք հակափաստարկ բերեք, ասեք Գևորգը խաբում է։ Արա, չեմ խաբում, արա, չեմ խաբում։ Ինչ ասում եմ, ես ճիշտ եմ ասում, դուք էլ ինձ մի վիրավորեք դրա համար, որովհետև գրողի ծոցն եմ ուղարկելու, ցմա, դուք չիմանաք, որ դուք 20 հոգի, 50 հոգի ջնջում եմ, իմացեք 150 հոգի եռակի, քառակի մարդիկ են հետևորդներ ավելանում։ Գիտեք ինչի՞, որովհետև այն ավելացողը գիտակ նայում է, տենում է ադեկվատ քննադատություն է, տեղին քննադատություն է ու ողջունում է։ Ողջունում է, ուզում է դառնա իմ հետևորդը, հետևի, որովհետև այսօր օդի ու ջրի նման ճշմարտության կարիք ունի հայ ժողովուրդը։ Այսօր օդի ու ջրի նման անկախ ազատ բլոգերի խոսքի կարիք ունի հանրությունը, որովհետև իսկապես լիքը մարդիկ եւ ճիշտը, եւ սուտը, եւ քննադատությունը, եւ գովասանքը անում են ֆինանսի դիմաց։ Իրանց դրա համար ֆինանսավորում են։ Այդ իսկ պատճառով, եթե ուշադիր լինեք, Նիկոլ Փաշինյանի թիմում կան նաև մարդիկ, ովքեր մի ժամանակ եղել են քոչարյանական, եղել են Սերժ Սարգսյանական, բայց Գևորգին դուք ե՞րբ եք տեսել Ռոբերտ Քոչարյանական, Սերժ Սարգսյանական կամ Նիկոլ կուսակցության, Նիկոլ Փաշինյանի կուսակցության մեջ կամ նիկոլական, մի քիչ ճիշտ բառ չէ էլի, այդ բառը մի քիչ բաժանող, անջատող է, Նիկոլ Փաշինյանի ադեկվատ աջակցի, ադեկվատ շրջապատի, կառավարության, իշխանության մեջ գտնվող մարդկանց հանդեպ ես ունեմ հարգանք։ Իրանք էլ իմ հանդեպ ունեն հարգանք։ Ես իրանց հետ, եթե բարև, բարի լույս ելնում է շատ մարդավարի, ոչ թե ձեր նման մի փչացրեք, ինչքան դուք ինձ կպնեք, դուք դրանից վնաս եք քաղելու։ Ինձ մի սրեք, մի ջղայնացրեք։ Քարոզարշավը, երբ որ իշխանության աջակիցը ինձ կպնում է, ավտոմատ ես էլ իրան պետք է տեղը դնեմ։ Ես ձեզ տեղը դնելով, դուք մենակ վնաս եք կրելու, որովհետև դուք եք հայտ ներկայացրել իշխանությունը ձեր պաշտպանելու կամ կրկին կառավարություն ձևավորելու 26 թվի հունիսի 7-ին։ Ես ոչ ցանկություն ունեմ վարչապետ դառնալու, ոչ պատգամավոր։ Ես ոչ ինձ համար ոչ տաք ա, ոչ էլ սառն ա։ Իմ հանդեպ ինչ էլ քննադատ եք, վատ բաներ էլ ասեք, դրանից իմ պաշտոնը չի ընկնի, իմ պագոնները չի ընկնի, ինձ գործից չեն հանի, ոչ իշխանությունից, ոչ էլ ընդդիմությունից, որովհետև ոչ ընդդիմության մեջ եմ աշխատում, ոչ էլ իշխանության մեջ եմ աշխատում, ոչ էլ կարողացա աշխատանք գտնել մի կարգին, որովհետև հիմա մեր երկրում իսկապես տենց վատ բաներ կա, քեզ ուզում են տեսնեն, դու իսկապես ում մարդն ես։ Հիմա նիկոլականները բացահայտել են, որ ես իրանց մարդը չեմ։ Չեն վերցնում աշխատանք։ Գիտե որ մեր մարդը չի, էսի վտանգավոր տիպ ա, կարող ա մեզ էլ քննադատի ու տենց էլ կա։ Քոչարյանականները ինձ չեն վերցնում աշխատանքի։ Ասում ա, էսի մեր թիմի մեջ չկա, սրան խի վերցնեն գործի։ Գագիկ Ծառուկյանականները չեն վերցնում ինձ աշխատանքի։ Ասում ա, էսի չենք հասկանում սրանից։ Մեր մոտ չեկա, մեր դուռը չբացեց, մի օր իշխանությանը քննադատում ա, մի օր ողջունում ա, լավին լավ, վատին վատ, այտենց էլ կա։ Արա, էս սրանից բան չենք մենք հասկանում։ Բա որ սրանից բան չենք հասկանում, սրան վերցնենք աշխատանքի ու մեր զավոդում, արտադրամասում էլի աշխատավարձ չտանք աշխատողներին կամ իրավունքները ոտնահարենք աշխատողներին, բա էսի արժե սրան մեր մոտ պահել, բա որ սրա մասին բարձրաձայնի։ Դե էս էլ առիթ կլինի ասեմ, ընկերներ ջան, ես աշխատանքի կարիքը զգում եմ, ճիշտ է, ցանկալի է, որ գրաֆիկը ազատ լինի, համագործակցություն լինի, այսինքն եթե կարողանամ տենց էլի գովազդային մենեջմենտով, չգիտեմ, տենց մենեջերական տեսանկյունով կարենամ ձեր արտադրամասին օգտակար լինեմ, դուք էլ ինձ դրա դիմաց աշխատավարձ վճարեք, ես դեմ չեմ, ես սիրով կաշխատեմ։ Ես իսկապես գործազուրկ եմ, ոչ մի տեղից չեմ վերցրել գործի։ Կարամ անվանական ասեմ, Grand Tobacco-ում չեմ Grand Candy-ում չեմ վերցրել։ Grand Tobacco կա հիմա թե չէ, ես չծխող եմ, չգիտեմ էլ։ Grand Candy-ում չեմ վերցրել, Domus-ում դիմել եմ, չեմ վերցրել, այն Չարբախի կողմերն էր ոնց որ այդ Domus-ը գտնվում։ Մոռացել եմ, ինչ որ պլաստիկատի արտադրամաս կա, գործարանայինի հետևի մասերն ա ընկնում, էն էլ արմատներով ինչ որ մեր ռայոնից, Ղարաբաղի, Մարտունու շրջանից, եթե չեմ սխալվում։ Այսինքն նույնիսկ ղարաբաղցի, լենինականցի, բանը, երևանցի, էդ էլ չունի կապ, Գևորգին չեն վերցնում գործի, որովհետև արդարությունից խոսողը, ճշմարտությունից խոսողը հիմա շատ քիչ մարդ ա մնացել, հիմա ամեն մարդ իր շահի համար ա խոսում, ինքը ինչ օգուտ ունի դրանից։ Այո, եթե արտադրամասը ինչ որ բան ա արտադրվում, կարամ ես, եթե տեղ եմ աշխատում, գովազդ եմ ասեմ, մեր ապրանքը լավ ա, առեք, ժողովուրդ։ Բայց ես չեմ կարող ասեմ, ժողովուրդ, գնացեք Նիկոլին ընտրեք, ինքը ամենից լավն ա, գնացեք Քոչարյանին ընտրեք, Ռոբերտ Քոչարյանին, Գագիկ ոչ մեկին չեմ ասում, ոչ մեկին չեմ ուղղորդում։ Այդ առումով ես ասեմ, ես նախընտրում եմ, որ ընդդիմադիրների շարքերը լրացնեն նոր ընդդիմադիրներ, նոր մաքուր ուժեր։ Իշխանությունն էլ թող ձևավորվի, ով ուզում ա գա, անկեղծ ասած, կի Փաշինյանը արդեն 50 մինուս տոկոսով ա այսքանի մեջ, Փաշինյանը 30 ու քանի, 40 ու քանի տոկոս ունի այս 19 ուժի մեջ, բայց եթե երկրորդ փուլ անցավ ընտրությունները երկու ուժ, Փաշինյանը հա 60 պլյուս տոկոսով վերցնելու ա։ Ու երևի երկրորդ փուլ էլ անցնի ընտրությունը, կարծում եմ։ Տենանք ինչպես ա դասավորվում։ Ես որ ասել եմ մի տարի առաջ Փաշինյանը 64%-ով հաղթելու ա, Փաշինյանը իսկապես Ռոբերտ Քոչարյանին, Սամվել Կարապետյանին, ում հետ մեկ-մեկ աջին-աջին մնաց, հաղթելու ա 64%-ով, բայց այս 19 ուժի մեջ լիքը ձայներ են փախցնելու իրանից էլ, Քոչարյանից էլ, մնացածից էլ, եւ նոր ուժերին ա գնալու այդ ձայները։ Ես կուզենայի, որ մի հատ մաքուր, լավ ուժ կամ երկու ուժ կարողանային կոալիցիա կազմեին, մտնեին խորհրդարան, որպեսզի մեզ առողջ ընդդիմություն լինի խորհրդարանում։ Սա տեսակետ ա, ցանկություն ա, իմ ընտրությունը մեկ ձայն ա, գնալու եմ իմ ձայնը տամ, ում կուզեմ կտամ, դա թող ոչ մեկը ինձ հարցնում են ում ես ձայն տալու, ճիշտ չի իմ կողմից, քաղաքական մեկնաբանը ասի ում ա ձայն տալու, որովհետև ես չեմ ուզում կողմնապահություն անեմ, կողմնապահություն կլինի դա, որովհետև այսօրվա իշխանությանն էլ եմ քննադատել, վաղվա իշխանությանն էլ եմ քննադատելու, այսօրվա իշխանությանն էլ լավ բաներն էլ եմ ասել, վաղվա իշխանության լավ բաներն էլ եմ ասելու։ Ազատ անկախ մարդ եմ, թևերս բաց, ոչ մեկից կախված չեմ։ Ոչ մեկը ինձ դրա համար չի վարձատրում, ես որ ում լավ ասեմ, ում վատ ասեմ։ Ես իմ ընկերներ ջան, ինձ դուր չի գալիս այսօրվա իշխանության բաներ էլ, հիմա բայց քանի որ նախընտրական փուլ ա, ձեր համար անընդունելի ա դառնում։ Ժողովուրդ, իմ համար անընդունելի ա Նիկոլ Փաշինյանի խոսույթը, Գագիկ Ծառուկյանու որդուն վզից բռնելու են բերեմ, ոչ քննիչ ես, ոչ ներքին գործերի նախարարության աշխատող, ոչ, չգիտեմ, նախ առաջինը ընտանիքի անդամների ուղղությամբ ինչի եք այդպիսի խոսույթ օգտագործում։ Եվ եթե իր ընտանիքին էլ են կպնում, դուք գիտեք, ես որ ասում եմ, որ ինչու եք Նիկոլ Փաշինյանի ընտանիքին կպնում, մարդը քաղաքական գործիչ ա, իր քաղաքական գործունեությանը կպեք։ Բայց իր երեխուն էլ են կպնում, իր կնոջն էլ են կպնում, խառնվում են, բանը, քննարկում են իր ընտանիքի պրոցեսներին, թե ինչի եղավ, ոնց եղավ, լավ եղավ, վատ եղավ, լավ էլի, ընկերներ ջան։ Դրա, բայց ասեմ, Նիկոլ Փաշինյանը իր գործունեության մեջ բերեց այդ խոսույթը։ Ինքը բերեց այդ խոսույթը, որ կարան քաղաքական գործչի կամ որևէ հայտնի անձնավորության անձնական դաշտը մտնեն, ընտանիքին կպնեն։ Դրա համար ասում եմ, Նիկոլ Փաշինյանի ես երբ որ համեմատեցի իր գործողությունը Ռոբերտ Քոչարյանի հետ, Նիկոլ Փաշինյանի աջակիցների մեջ ինձ եկան, վիրավորեցին, անպատվեցին, որտեւ արդեն ձեր մոտ, տենց մարդկանց մոտ սովորություն ա, բնավորություն ա։ Իրականում դուք ձեր կյանքում հավանաբար, ովքեր ինձ վիրավորել եք, հələ դուք ձեր կյանքում սաղ կյանքներդ աբիժնիկ եք եղել, կամ դպրոցում եք աբիժնիկ եղել, կամ եթե տղամարդիկ եք, բանակում եք աբիժնիկ եղել, ձեզ լավ տղերքը նեղել են հավանաբար ու այսօր ձեր նեղվածությունը ուզում եք մի ուրիշ լավ տղուց հանեք։ Դրա համար գալիս եք վատ-վատ բաներ եք գրում, ստե մի եղեք աբիժնիկ, եղեք իրար հանդեպ հարգալից, եղեք իրար հանդեպ սիրով եւ Նիկոլի ընտրողի մի վիրավորեք, Քոչարյանի ընտրողի մի վիրավորեք։ Ես էլ վիրավորում եմ նրանց, ովքեր որ ինձ ուղիղ վիրավորել են։ Ես Այն էլ անունները տեսակ չեմ տալիս, այն փչացած ոչնչությանը, դուրս պրծուկին, զզվանքին, ոչ էն ով է ինձ համար։ Կյանքում մի անգամ հեռախոսազրույց եմ ունեցել, զանգել ա, ուզում ես ասում ա, ինչ որ բարձրաստիճան սպայի, իր անձնական տվյալները տամ քեզ, որ ինքը սիրուհի ա ունեցել, այդ սիրուհու մասին բաներ պատմեմ, Գևորգ ջան, քեզ, դու արխային քո եթերով ասա բան։ Ասի, չէ, ես տենց բաներով չեմ զբաղվում։ Տղամարդ են, կոնֆլիկտ ա ունեցել իմ հետ, ինձ վիրավորել ա, վիրավորել ա, պատասխանն էլ ստացել ա, տվյալ բարձրաստիճան սպան։ Հետո բա ինչ շորի խանութ մանութ ունեմ, ուզես շորերի բանի օգնեմ, ասի, չէ, իսկապես ես չեմ էլ օգտվել, չգիտեմ որտեղ է այդ խանութը, ինչա չեմ էլ օգտվել, չէի օգտվի, ինչ լավ ա, որ չեմ էլ օգտվել, որովհետև ճիշտ ա, այս հաքի շորն էլ կարող ա իմ հետևորդներից են տվել, այս մայկային էլ, չգիտեմ, էլի տվել են երևի, չեմ էլ հիշում ով ինչ ա տվել, բոլորին շնորհակալ եմ, չեմ կարա ամեն մի շորի համար հիշեմ, ով ինչա, այնքան լավություն անողներ եղել են, որի համար շնորհակալ եմ, վերցրել եմ իմանալով, որ այդ մարդիկ մարդկային վերաբերմունք են ցույց տվել, բայց դրա մեջ կասկածս եղել ա, որ էսի ինչպես ինձ ա ուզում լարի մեկ անձի ընտանիքի ուղղությամբ սիրուհի բացահայտեմ բան, նենց էլ վաղը իմ վրա ա փորձելու ինչ որ մեկին քսի տա, ինչպես որ քսի ա տվել։ Մի քանի հոգու քսի տված եկել են շան նման տակաճում են։ Հա, դե ճիշտ ա ասել էլի էս ինչը, որ դու Քոչարյանի մարդն ես։ Քոչարյանի գրասենյակի տեղը իմ փայում ով իմանա, ամոթ իրան։ Նույնիսկ պետք ա եղել իմ ծանոթներից մարդ գնա իր գրասենյակ հետը զրուցի, ես տենց էլ չեմ ճշտել իր գրասենյակը որտեղ ա գտնվում։ Չի, տենց էլ չեմ իմացել։ Իմ համար չեմ ուզել, է, ուրիշի համար էի ճշտում։ Ես չգիտեմ, ես չգիտեմ ով որտեղ գրասենյակ ունի, որտեղ են այդ ֆինանսավորում, որ իմ վրա էլ գան հələ տենց մուննա ձուննա թանեն։ Լավ, կներեք, ժողովուրդ ջան, երկարցրի, հարցը էս ա, էլի, եկեք, էս ցրվածությունը պարզ ա, կապված ա ընտրություններից, ընտրությունների հետ, բայց ընտրություններից հետո մենք էլի պետք ա իրար երեսի նայենք, բարև բարելույս տանք։ Ես ոչ մի տարօրինակ բան չեմ արել։ Ինչ կա, էդ եմ ասել։ Լավ մնացեք, բոլորիդ հաջողություն։